Սելայնակիցներ, 20 օր առաջ երբ մենք քննարկում ենք բյուջեի նախագիծը, հայտարարում ենք, որ այն կանխատեսումները, որոնք այս բյուջեի հիմքում դրած են, խիստ լավատեսական են եւ իրականությունից շատ հեռու են։ Մի քանի օր հետո կառավարությունը հասկացավ եւ 10%-ով կրճատեց աճի իրենց կանխատեսումը։ Ավելի ապակաս լինելու, որովհետեւ հաշվարկները, պնդումները, որ մեր տնտեսական պոտենցիալը մեծացել են, սուտ են, կրկնում եմ։ Եթե 3 տարում համախառն 10% է աճել տնտեսությունը, ընդհանրապես մի տարի 8.5% անոց աճը չի կարող բերել տնտեսական պետական տնտեսական պոտենցիալի մեծացմանը։ 20 օր առաջ, երբ այստեղ քննարկում էին բյուջեի նախագիծը, խորհրդանա իշխանությունները ամեն ինչ անում էին, խորհրդանական մեծամասնությունը, որպեսզի քննարկումը շեղեին բյուջեի փաստաթղթից։ Հիշում եք, խոսում են իրական Հայաստան կոչված ցնդաբանությունից, գործակալ 044-ի աշխարհացումից բացահայտումներից, ամեն ինչի մասին խոսում էին բացի այդ փաստաթղթից, որովհետև հպարտանալու որևէ բան չունեն։ Տնտեսական աճը դանդաղում է, հարկային եկամուտներն ու կապիտալ ծախսերը թերակատարվել են, զբոսաշրջիկների թիվը նվազել է, ժամական փոխանցումները եւ զուտ ներհոսքը կրճատվում են։ Արտաքին առևտուրը գալիք տարի մոտ 40%-ով կրճատվելու է, դեֆիցիտը գերազանցելու է 600 միլիարդը, Հայաստանի պետական պարտքը հատելու է 6 տրիլիոն դրամի շեմը, ավելի քան 15 միլիարդ դրամ։ Որպեսզի արդյունաբերության աճ նկարեն, կառավարությունը կախարդական փայտիկով Հայաստանում ոսկու արդյունաբերություն է զարգացնում։ Կախարդական փայտիկի մասին վստահեմ կառավարության անդամները կհիշեն։ Չկա որևէ ոլորտ, որտեղ կառավարությունը զախողած չլինի, սկսենք տնտեսությունից։ Եթե նայենք անցյալ քննարկման եւ այս քննարկման միջև, վիճակագրական կոմիտեն հրապարակել է տնտեսական ակտիվության ցուցանիշը հոկտեմբեր ամսվա համար 40%-ով, ներողություն եմ խնդրում, 5%-ով կրճատվել է տնտեսությունը, ոչ թե աճն է դանդաղել, կրճատվել է տնտեսությունը։ Հիմա փորձենք հասկանանք, թե ինչու է դա տեղի ունեմ, ինչու է մեր տնտեսությունը մեռնում։ Կառավարության վերջին նիստերից մեկի ժամանակ կառավարությունը հարկային արտոնություն է տալիս մի ընկերությանը, որը դրսից ներմուծում է կաթի փոշի եւ ստեղ կաթի արտադրություն է դնում։ Փոխանակ կառավարությունը խթանի տեղական արտադրողին, տեղական գյուղացուն, գյուղատնտեսական ֆերմաներին, տեղական հումքից արտադրանք տվողներից, մարդիկ ինչ են անում, դրսից կաթը բերեք եւ ստեղ զարգացնեք։ Հիմա էլ զարմանում եմ, որ գյուղատնտեսությունը չի աճում, հողերն անմշակ են, գյուղերը դատարկվում են, իրական արդյունաբերության փոխարեն ունենք ոսկու նկարչություն։ Կառավարությունը խոստանում է հարկեր հնա հարաբերությունը բարձրացնել 0.1% այն կետը, վաստնելով 25%-ի։ Հավանաբար կմտածեիք, դե տնտեսության արտահանելի հարկունակ ճյուղերն են զարգանում, հարկերը շատանում են։ Ոչ, հարկային մամլիչն եք միացնելու։ Շատերի համար հիմա հարց տվեցի, այդ 13, որ ասում եք, չէ, հարկային աճ չի լինելու, բարեփոխումներ են լինելու, 13,000 սուբյեկտի հարկային բեռ շատանալու է։ Եթե վերցնեք միջինում 7 հոգի մարդ, 90,000 հոգի հարկային քաղաքականության հետևանքով ավելի վատ է ապրելու։ 20-անկանան ձեռնարկություններից մի մաս, իհարկե 20-անկանան, դրա շուկային դրանց մասնաբաժինը իշխանության սրտի օլիգարխների փայկը դառնա։ Թե չէ մնացածը բարելավում ենք, ֆլան, ֆստան, դրանք գյուլնաստատի հեքիաթներ են։ Գիտեք, եթե մի օր գաղկես կառավարությունը ստեղից ասի, որ իրանք որոշել են հարկել մուրացկաններին, չեմ զարմանա։ Նույնիսկ չեմ զարմանա, եթե ասեմ, որ դա մուրացկանների շահերից է բխում։ Ժողովրդին տուգանքի մատերիալ չկոչող կառավարությունը եկող տարի պլանավորել է բարձրացնել տուժերից եւ տուգանքներից սպասող եկամուտները 21.4 միլիարդից 22.3 միլիարդ դրամ։ Այնպես որ վախենան, որ խեղճ մուրացկանին ոչ թե կհարկեք, այլ կտուգանեք ու կդատեք ապօրինի ձեռնարկատիրական գործնեության համար։ Պետական պարտքի մասին շատ ենք խոսել, շատ չընդլայնվեմ։ Սելի գյումրեցիներ, մի քանի օրից, որ իշխանությունները գան Գյումրի եւ primaries օտարահունջ բարի անվան տակ քարոզարշավ սկսեն, իրանց հարցրեք, այդ ոնց եղավ, որ ընդհանրապես 3 օրվա
պարքի սպասարկումը տոկոսը ավելի մեծ է, քան թե Հայաստանի Հանրապետության երկրորդ քաղաքի 3 օրվա բյուջեն, տարեկան բյուջեն, ներողություն եմ խնդրում, այսինքն մի տարվա ընթացքում Գյումրիի բյուջեն, մի տարվա բյուջեն ավելի քիչ է, քան թե 3 օրվա պարտքի սպասարկումը։ Լավ, նա հարցրեք, այդքան պարտք որ հավաքում եք, ի՞նչ եք արել, 5% տնտեսական աճեք խոստանում։ Լավ, թողնենք եւ Շարլ Միշելին։ Քանի որ ինչպես նշեցի, քանի բյուջեն տնտեսական եւ հաշվապահական փաստաթուղթ չի անդրադառնա մեր արտաքին եւ անվտանգային քաղաքականությանը։ Ոլորտները, որոնց այս կառավարությունն ավելի շատ են վնասել, վկան Ջերմուկում, Սևլեջիում, Շորժայում բունդրած ադրբեջանցիներն են եւ միջազգային հանրության առավել քան անհասկանալի լռությունը, կարճ կապեմ։ Ինչ տեղի ունեցավ Բրյուսելում մի քանի շաբաթ առաջ Հայաստանի դիվանագիտության, արտաքին քաղաքականության թշվառության եւ իրական վիճակի ամենամեծ ցուցիչն է։ Հայաստանի դեսպանը գնում է Թուրքիայի դեսպանատուն, Թուրքիայի ազգային տոնը շնորհավորելու։ Այն Թուրքիայի, որը այսօր մեր նկատմամբ վարում է թշնամական քաղաքականություն, շրջափակել է Հայաստանը, դա պատերազմական գործողության դրսևորումներից մեկն է։ Ընդեղ Ադրբեջանի դեսպանը սպառնում է Հայաստանի դեսպանին սպանել։ Ու ինչ արտաքին գործերի նախարարությունը ոչ բվում է, ոչ գվում է, որ գնաց ընդեղ եւ ուղարկեցիք ընդեղ դեսպանին եւ նսեմացրեցիք, դանից հայ-թուրքական հարաբերությունները բարելավվեցին, թե ադրբեջանական հարաբերությունները, սահմանը բացվեց, թե թուրքերը կորան գնացին Ջերմուկից։ Ֆինանսների նախարարը մոտ 20 օր առաջ այս ամբյոնից հայտարարեց, որ մեր քաղաքացիները պատուհանից դուրս են նամ, կամ կարողա չեն նայում, բայց մեր քաղաքացիները իրենց ավելի ապահով են զգում։ Չեմ բացառում, որ Ջերմուկում ադրբեջանական կրակակետերը այս կառավարության ապահովության զգացումը բարձրացնում են եւ իրենց անվտանգությունն են ապահովում։ Բայց Հայաստանի քաղաքացիները շատ ավելի ապահով էին, երբ ադրբեջանցի Ջերմուկից, Շորժայից, Ներքին Հանդից, Սևլջից համարի 100 կիլոմետր առավելք էին։ Իսկ Արցախը կանգուն էր։ Ըստ այս կառավարության, Արցախի Հանրապետության բռնակցումից հետո մենք ավելի ապահով ենք։ 20 թվականի մեր ռազմական պոտենցիալի միական հատված կորցնելուց հետո ավելի անվտանգ ենք։ Հազարավոր երիտասարդ զինվորների ու փառայեղ մարտական ուղի անցած սպաներ կորցնելուց հետո մենք ավելի պաշտպանված ենք։ Իդեպ կհիշեք, վերջի անգամ մեր զինված ուժերը երբ են զորավարժությունների մասնակցել։ Իսկ հիշեք, ադրբեջանական զինուժը երբ է վերջի անգամ զորավարժությունների մասնակցել։ Ինչևէ ամփոփ ենք, ամփոփած ներկայացված բյուջեի նախագիծը համարժեք չէ Հայաստանի առջև ծառացած մարտահրավերներին։ Վարվող տնտեսական քաղաքականությունը չի ապահովում Հայաստանի երկարատև և կայուն զարգացումը։ Կառավարության արտաքին և պաշտպանական քաղաքականությունը ունակ չեն ապահովելու մեր երկրի անվտանգությունը։ Կրթական և մշակութային քաղաքականությունը սպառնալիք են մեր ազգային արժեհամակարգին։ Ցանկը երկար է։ Ամփոփենք այս փաստաթուղթը, Հայաստան Դաշինքը համարում է որևէ խնդիր չլուծող, ձախողումները շարունակող, երկրի պետության, ինքնիշխանության, տարածքային ամբողջականությանը հարված հասցնող գործնեության ֆինանսավորում, ուստի ենթակա չէ կողմ քվեարկելուն։ Շնորհակալություն։